Պարոն Չախալյան, ձեր Facebook-յան էջից տեղեկացանք, որ քրեական գործ է ինչ-որ հարուցվել Սպիտակում տեղի ունեցածի հետ կապված, կտրոնք մանրամասնեք, ինչ է տեղի ունեցել և ինչ քրեական գործի մասն է խոսքը։ Ճիշտ ասած, դեռևս 1-2 ամիս առաջ Սպիտակ քաղաքում մեր վրա հարձակում էր տեղի ունեցել, ինչպես գիտեք, ուրեմն մի 10-12 հոգի, հա, ինչ-որ անհասկանալի տիպեր, ասեմ, հենց Սպիտակ քաղաքում առաջօրը եկանք, առաջօրը իջանք, տեսալով կանգնած, արդեն այդ մարդիկ հարձակվեցին մեր վրա։ Փառք Աստծո, այդ առաջի օրը միջադեպ տեղի չունեցավ, ասենց, այսինքն ձեզ կտուր տեղի չունեցավ, միջադեպ եղավ, բայց ձեզ կտուր չազատվորձը, իրենց պահանջներ, որպիսի մենք չպետք է սեղան դնենք և ստորագրություն չպետք է հավաքենք, և իրենք ասում էին, որ ոչ թե դուք Ստամբուլյան կոնվենցիայի դեմ եք ստորագրություն հավաքում, այլ անձրի համար եք ստորագրություն հավաքում։ Ինչ-որ այ, մենք փորձեցինք բացատրել, մտածեցինք, որ երևի մոնոգրյալ հասարակությունը, հասարակության մոնոգրյալ անդամներ են, և այսպես ասած, քանի որ Ստամբուլյան կոնվենցիայի վավերացում ցանկացող կողմը հիմնականում արգումենտացիա փաստարկներ չունենալով, հա, հիմնականում փորձում է մեր ստորագրահավաքը տանել անձերի դաշտ, և հիմնականում գյուղ տեղերը, անշուշտ Երևանում դա չի ստացվի, բայց գյուղ տեղերը փորձում են ներկայացնել, որ մենք այլ բանի համար ենք ստորագրություն հավաքում, ուղղակի անունը դրել ենք Ստամբուլյան կոնվենցիայի դեմ, այսպես փորձեցինք բացատրել, անշուշտ մեր սեղանը դրեցինք, ստորագրությունը սկսեցինք հավաքել, այդ օրը այդ ընթացավ, իրենք հեռացան, բայց հաջորդ օրը ստորագրահավաքի կեսից նորից մոտեցան, արդեն հավաքված մի 10 հոգի, և սկսեցին ստորագրողներին ռեպլիկներ նետել, ստորագրողներին, մի 10 րոպե, 15 րոպե, 20 րոպե հիմնականում համբերել ենք, ու ուղղակի խնդրել ենք չխանգարել մեր աշխատանքը, որից հետո անցել են անձնական վիրավորանքների, որից հետո ես մի քիչ չոր պատասխանել եմ, ուղղակի փորձեցի տեսախցիկը հանել և նկարել, որ միջատերի ունեն, որպես հետական ես արդեն հասկացա, որ նրանք եկել են կռվելու, որովհետև վիրավորանքները արդեն չափ սոման անցած, ասին նկարենք, որպես հետական, որ նման դեպքերը հիմնականում տեսեք գալիս են, հրահարում են, ձեզ ուտում են, հետո գնում բողոքում են, հա, այդ ժամանակ կամերան հանելու ժամանակ իրանք նորից ռեպլիկներն է տեսին, ավելի վիրավորական, մի խոսքով սկսվեց կռիվ, հարձակման մեր վրա, որից հետո կռիվ ժամանակ քաշքշուց է Երևանը եղել, թողել փախել, և գնացել են, ուրեմն ոստիկանություն, բողոք են ներկայացրել ընդեղ, հիմա տեսնենք, հետաքրքիր է, որ 2 ամիս անց 3-4 օրն են զանգել քննիչ, Արգիշտի Տոնոյանը, Սպիտակ քաղաքի քննիչ Արգիշտի Տոնոյանը, և հայտնել, որ բանկա, ուրեմն քրեական գործի հարուցված մեր վրա, և մենք հրավիրված ենք հարցակնության։ Այսինքն ոչ թե Սադրիչների դեմ է քրեական գործ հարուցված, այլ մեր դեմ է։ Մենք էս պահին, հա, այո, էս պահին, այո, բայց ես վստահ եմ, որ անշուշտ չեմ ուզենա, որից է մեկին դատվելը, հա, իրանք անգամ նայած, որ Սադրիչը ինչ են, բայց զոհ են, մեղք են, բայց եթե այդ դաշտ են տանելու, անշուշտ մենք ամեն ինչ անելու ենք, որպեսզի բացահայտվի վաճառողը, Սադրիչը կազմակերպողը, ով ուղղորդել էս ամեն ինչը, ինչ նպատակ է հետապնդում։